Ինձ է սպասում։ Արի, արի գնացինք այն կողմի բոստանների մոտ կերակրեմ։ Էլի գրկեմ նոր տանը, ոչ, վերջ։ Դե դու կեր բոստանում, ես գնամ։ Բոստանի խորքերն եմ լցնում, որ հանգիստ ուտի շունիկները առավոտ շատ շուտ չգան, քանի որ ինձ սպասում են ու ձայները գլուխը գցեն։ Ես ճանապարհս փոխում եմ, մի քանի շենք պտտվում եմ, հետևից եմ մտնում, նոր իրենց կանչում։ Ահա, այն ուղիղ ճանապարհը, որ բերում է շունիկներիս մոտ, շրջանցեցի այսքան հատվածը և այս կողմից հետևի մասով մտնեմ ու իրենց կանչեմ։ Նրանք այդպես չեն իմանում, որ ես գալիս եմ։ Իհարկե, նկատեցի, որ մեկն ու մեկը այս կողմը նստած է, ոնց որ թե Ավրորան, այո։ Ավրորան նստում է այս հատվածում, Բորձուկն ու Զաբելը դիմացի։ Ու հենց ես հասնում եմ, ձայն ա տալի, հան, տեսեք, նրանք դիմացից ձայն տվեցին իրար ու իմացան, որ ես եկա։ Լավ, անցնեմ, քանի չեն եկել ու հա, Ավրորա, եկա, եկա։ Հասկացա, Զաբել, այս կողմից եկան։ Իմացաք, հասկացա, անցեք, անցեք։ Վայ, մի հատ հանգիստ հələ։ Կամաց, է, Զաբել, դու բրդես գնացես, հանգիստ։ Գործու կլինի առանց հաչալու։ Ավրորան կանչեց, նրանք էլ արագի մեջ եկան։ Ուրախ։ Գործուկ հաչալը վերջացնես, թե չէ։ Հասկացա, հասկացա, մի հատ հանգիստ։ Գործուկ հանգստացի։ Եկեք ուտելու։ Մի աման կերեք։ Սա մի քիչ էլ ավելացնեմ, մինչև մտնեմ փիզոների մոտ ու դուրս գամ։ Խելոքներս խրտ, խրտ, խրտ։ Կերեք, ջուրը խմեք։ Տեսնենք ինչ ա լինում։ Եկել ես, մոտիկ։ Երկու օր նայում էի չկար, մենակ Լունտիկն էր։ Դե լավ, լավ, Մուլտիկ ճանապարհ տուր, իջնեմ գամ ձեր մոտ։ Բարևի բոլորին, ասա որ լավ ես, ասում ա կլինի դու կեր տաս, ջուր տաս ու այդպես։ Վերջ, Մուլտիկ ջան, Լունտիկին է կանչի, կերեք, հաջողություն։ Ես վազեցի։ Ջրերը կա, կերը կա, սիրուններս, կերեք ու ձեզ լավ պահեք, ես գնացի։ Անփորձանք, սիրուններս։ Մինչ հանդիպում։ Սամը ինձ տեսել ա ու վազում ա։ Հա, Սամ ջան, արի էստեղ քեզ կեր կտամ։ Լավ ես։ Հա, արի։ Սամ, չես ուտում էս կերը։ Սամ, տղամարդը եկել ու հետաքրքրվում էր, ասում ես, նկարում ես Instagram գցես, ասում էր, ոսկոր ա տվել քեզ, հա։ Հենա լավ էլ ուտում ա։ Լավ ա, Սամս նոր կերը, ախորժակով կերավ, կամ էլ լավ սոված ա։ Հա, Սամ ջան, դե լավ կեր, կարևորը ուտում ես կեր, ես գնամ, մյուսներն ինձ են սպասում։ Ահ, դու կեր, դու կեր, Սամ ջան, ես գնամ մյուսների մոտ։ Տեսնենք, որ կողմից են երևալու։ Հա, ներքևի մասն է ոնց որ, այո, արջուկին արդեն իսկ տեսա։ Ներքևը ապահով արևին, արջուկին ու սպիտակին նկատեցի։ Մյուսներն էլ հավանաբար, ահա, սևուկների, մշտական երեքը իրենց, ա, նույնիսկ վախկոտիկն է այստեղ, այնպես էլ վազում ես, ոնց որ թե չես վախենում, հա, ինձանից, որ մոտենամ չես փախչելու, հա։ Էլ գժուկ։ Մյուս վախկոտը որտեղ է։ Ա, դե ինձանից գոնե մի վախեցեք, էլի, խնդրում եմ։ Սպիտակ, քո մասին ընդհանրապես ոչինչ չունեմ ասելու։ Ի, ապրի Սպիտակ, ինչ էլ առջևից ա գնում։ Հա, արջուկ, կներես, դու առաջինն էիր։ Դե լավ, այ, եկեք, եկեք։ Էն մյուս վախկոտն էլ երևի մոտակայքում կլինի, կգա կամ հետո կգա։ Էլի ուրախություններին չափ չկա, է։ Դեռ չեն կերել, որ այսպես խաղում են, բա որ հեսա ուտեն, ինչ լավ կխաղան։ Էդ ինչ ես գտել խաղալու համար, հա։ Վիճակը։ Գիշ, լրիվ գիշ։ Ջրի դուլից սա է մնացել։ Ֆիքսենք էլի իրականում ինչա կատարվել։ Նույն ինչպես միշտ։ Ինչպես միշտ արջուկը նրանից չկերավ, բայց հենց լցնում էի, բոլորին է հոտոտեց, տեսավ, որ ուրիշ է։ Փաստորեն ֆիքսենք, որ նոր կերից հրաժարվեց, բացարձակ հրաժարվեց արջուկը, սիրունիկը, հասկին, արջը և մի հատ սիրուն անմեղ աչքերով շունիկ, էլի այդ նույն հատվածից ավտոտնակի, այսինքն հինգը շուն, մնացածը կերան, որոնց ես կերակրում եմ, իսկ ես օրական կերակրում եմ, չհաշված այդ հինգին, ևս 15 պլյուս շուն Բյուրեղավանի փողոցներում։ Լավա դուք ուտում եք։ Տեսնենք վաղը կերը կկարողանամ բերեն ձեր մշտական կամ մյուս օր պատվիրել եմ ևս 2 պարկ և 1 պարկ կատվի կեր։ Կեր սիրունս։ Այ արջուկ, արջուկ։ Բացի այն քանակը, որը ես նշեցի, որ կերակրում եմ Բյուրեղավանում, և դա ուղղակի թվեր չեն, կարող եք իմ տեսանյութերում հաշվել կենդանիներին, և տեսանյութերը դեռ ամբողջականը չեն, լինում են կենդանիներ, որոնք դուրս են մնում տեսանյութերից, ու իհարկե մի տեղ, մյուս տեղում գտնվող կենդանիներս, որոնք արդեն իսկ դարձել են 10 Հին Մուշավանում, որտեղ կառուցվում է ապաստարանը, նրանք նույնպես իմ խնամքին են և ամեն օր այդքան շուն նույնպես կերակրվում է այնտեղ։ Չհաշված Բյուրեղավանի դրսի կենդանիները։ Իսկ դա հսկայական քանակ է։ Խմեք, սիրուններս, մարդ չգիտի այդ ամանը թողնի, թե տանի։ Արդեն հաշիվս կորցրել եմ, որ երրորդ ամանն են ջարդում։ Ամեն օր նոր աման եմ բերում ջրի, որովհետև գիտեմ, որ չի մնում։ Արի, վախկոտիկ, վախկոտիկ, արի։ Հենա եկե հեռվում նստել ա։ Արի, արի, արի։ Ես եմ, արի, կերակրեմ քեզ։ Չգիտեմ, այսօր էլ թողնեմ այս ջուրը։ Հույս ունենամ մարդկային կլինեն ու չեն ջարդի։ Ինչ ես նստել այնտեղ։ Սպասում ես ես գնամ նոր գաս, դե լավ դու գիտես, կերը կթողնեմ, կգնամ։ Դե հաջողություն, կերերը որոնք կան, կգա կուտի վախկոտիկը, եթե դուք չեք ուտում, եղավ։ Դե արի վախկոտիկ, գնում եմ։ Ասեմ, վերջ։ Եթե դուք կերը վերջացրել եք, նա էլ թող մնա։ Կուտի վախկոտիկը։ Ահա, սրանք էլ կմնա վախկոտիկին։ Ու մյուս սոված շունիկներին։ Հույս ունենամ, այս ջրի ամանը նույն բախտին չի արժանանա։ Չնայած գիտեմ, որ հույսերս անիմաստ ա, բոլորը կուշտ են արդեն։ Դե կգաս վախկոտիկ։ Վախկո ջան, այնտեղ կեր էլ կա, ջուր էլ կա, կգնաս կուտես, եղավ։ Փաստորեն սա էլ արդեն գամփրի նստատեղն ա, հա։ Պառկել էի։ Սոված ես։ Դե արի լավ։ Արի, արի, ես եմ։ Քո տեղն ա, հա, սա էլ։ Նստում ես էստեղ։ Սովա։ Բարև, փոքրիկ։ Է, հետո հա, պոչիկդ ես խաղացնում, լավ, հեսա նայ, կռիվ չանես իրար հետ, թե մի, արդեն մի թաղում եք, նայ, ես քեզ կտամ չոր կեր, իրան կտանեմ, լավ, հա, փաստորեն ընկերներ եք, մի բակի շուն եք, հա, հա, կեր, պստո, արի, պուպուշս, արի, թողեցիր նրան, եկար, որ էստեղ տամ, արի, էս կերի մեշոկն էլ տակ գնաց ու կապ չունի, որ հինգ շուն չեն ուտում, որովհետև մնացածն ուտում են, իսկ ինչպես նշեցի, շները շատ են, արի։ Դու չուտողներ, հələ սպասի լավ, արի, մի հատ քեզ տամ, Փիսո ջան, մի րոպե, հիմա քեզ կբերեմ այդտեղ, բոլորը խառն են, պետք է հերթով բոլորին կերակրեմ, դու կեր։ Հիմա Փիսոն կգա, կուտի։ Կեր, կեր, սիրունս։ Փոշմանել ես, ուտում ես, ինչ լավ ա։ Արի, հը, սիրուն։ Հա, գամփրի ձայնն ես լսել։ Խեր, քիչ ուշ հասար, հա։ Եկեք, Էս խեղճ շունն եկել էր, ինչա լցրել էի գամփռի համար, գիտեմ դու չես ուտում, թող ուտեն նրանք, ովքեր ուտեն են։ Լավ ես, ամեն ինչ նորմալ ա։ Հա, սիրուն, մյուսը ամեն դեպքում կերավ, իսկ դու ոչ, արի։ Կեր, կեր էս մյուսից։ Սիրունը ամեն դեպքում չկերավ մինչև վերջ, իսկ նա սկզբում չէր ուտում, հիմա ուտում ա։ Գամփռի խելքը գնում ա կատվի կերի համար։ Սիրունիկը դե պուպուշներ։ Արի, արի, արի։ Վերջ։ Գնացեք կերեք։ Գամփռ, ինչի ես բոլորի հետ կռիվ անում։ Չի կարելի, չէ՞։ Լավ, դուք էստեղ, դուք այնտեղ, այն պուճուրը այնտեղ ա, հասկին վերևն ա, այն մյուս գամփռը մոտակայքում ա, ահա, փիսոները մոտակայքում։ Մի խոսքով դուք ձեր հաշիվներն ունեք, ես գնացի։ Կերեք ինչ հնարավոր ա։ Հասկի հերիք ա, նվնված կիջնես, սա ա, ուտես։ Քեզ լարեցին, սիրուն, լավ, արի քեզ էստեղ կերակրեմ, էլ մի նեղվի։ Էն մյուս գամփռը էս խեղճին լարեց։ Ուշս, արի։ Դե կեր, ոչ մեկ քեզ չի նեղացնի։ Սիրուն, դու դա չէիր ուտում, էլ մի։ Հետևից է գալ պետք չի, վերջ։ Այ այդպես խաղում եք, ինչ եք անում, հետ գնացեք ու ձեզ խելոք պահեք, հաջողություն։ Սամ կշտացել մի քանի հատիկ թողել է իր խոտերի մեջ, փաստորեն հետևություն, երբ որ շատ սոված են լինում, ուտում են, հենց մի քիչ կշտանում են, էլ չեն ուտում, բայց արջուկն ու սիրունը ամեն դեպքում անդրդվելի մնացին ու չկերան։ Արի, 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 պուշս, արի, հիմա քեզ էլ կերակրեմ։ Հիմա։ Ես գիտեմ, որ դու կուտես էս կերը, որովհետև դու միշտ ուտում ես ու շատ սոված ես լինում։ Կեր, սիրունս։ Կեր ու լավ մնա։ Էլի կավելացնեմ։ Արի, մի փախի։ Ես քեզ կեր եմ տալի, վախկոտ։ Սա էլ էս կողմերի վախկոտն ա։ Դե լավ, կեր։ Ես գնում եմ, տես, գնացի։ Ստուգում ա, որ բոլորը վերջնական գնան, նոր մոտենա և ուտի։ Ահա, սա էլ կերավ։ Բերկա, բարև, Բերկա։ Արես մի քանի հատ կեր։ Եկեր։ Գնացի, Բերկա, հաջող։